Բարևձեզ, իմ զրուցակիցն այսօր IHS Global Insight հետազոտական կենտրոնի վերլուծաբան Լիլիթ Գևորգյանն է։ Ողջույն Լիլիթ, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Լիլիթ, հունիսի 23-ին Մեծ Բրիտանիան հանջակվելով կողմ քվեարկեց Եվրամիությունից դուրս գալու համար, եւ կողմ հանջակվեին մասնակցած եւ քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների 52%-ը կողմ էր Եվրամիությունից դուրս գալուն, Եվրամիության մեջ մնալուն կողմ էր, քվեարկողների 48%-ը, արդյունքները բավական ցավոտ էին։ Ինչու այսպիսի որոշում կայացրեց Բրիտանիան եւ ինչի արդյունք էր սա։ Ինձ թվում է, այստեղ մի քանի հանգամանքներ դեր խաղացին, որը բերեց հունիսի 23-ին ձեր նշած արդյունքների։ Նախ եւ առաջ ինձ թվում է սա սխալ հաշվարկ էր արդեն նախկին վարչապետ Դեյվիդ Կամերոնի կողմից, որովհետեւ ըստ նրա նման հանրակրվեն հնարավորություն կտար միշտ ԵՄ-ից դուրս գալու հարցը փակել։ Հիշեցնեմ, որ իշխող պահպանողական կուսակցության մի թևը հատկապես կողմ էր դրան դուրս գալու, բայց կուսակցությունը կիսված էր այս հարցի շուրջ, այսինքն Կամերոնը փորձում էր այս հանրակրվեով, որը վստահ էր, որ կողմ կքվեարկի ԵՄ-ում մնալու, այս հարցը փակել։ Երկրորդ ֆակտորն այն էր, որ ընդդիմ մադի լեյբորիստական կուսակցությունը չէ, թեև պաշտոնապես հայտարարեց, որ կողմ են ԵՄ-ում մնալու, այնուամենայնիվ շատ թույլ արշավ տարավ, եւ սա կապված է այդ կուսակցության ղեկավար Ջերմի Քորբինի հետ։ Երրորդը, դա աջակողմյան արմատական կուսակցությունների ակտիվ աշխատանքներ եւ նա շահարկում է նման հարցերի, ինչպես իմիգրացիայի դեմ բացասական զգացմունքներն են, հատկապես սոցիալապես անապահով շրջաններում, գլոբալիզացիայի դեմ, որտեղ հիշեցնեմ, որ այս շրջաններ, որոնք մեծ քաղաքներից Լոնդոնից, Մանչեսթերից եւ այլ քաղաքներից ավելի հեռու են, այստեղ տեսել են այդ գլոբալիզացիայի արդյունքները, այն իմաստով, որ օրինակ շատ օտարերկրաներ դրողներ գնել են ավանդաբար բրիտանական սեփականատերերին պատկանող ընկերություններ եւ աշխատատեղեր են փակվել եւ այն եւ այն։ Այսինքն սա մի հետաքրքիր, կարելի ասել, վտանգավոր կոկտեյլ էր տարբեր ֆակտորների, բայց ի վերջո ինձ թվում է սխալ հաշվարկ էր, նաեւ սխալ քաղաքական որոշում էր, որովհետեւ ԵՄ-ից դուրս գալը սա բավականին լուրջ հարց է, եւ Դեյվիդ Կամերոնը որոշեց, որ նման հարց կարելի է լուծել հանրակրվեով, որտեղ պարզ մեծամասնությամբ խնդիրը լուծվեց, այնինչ շատերն էին նույնիսկ այն ժամանակ, երբ հանրակրվեն հրավիրեց, առաջարկում, որ գոնե 60% եւ ավել մեծամասնության դեպքում նման կարևոր հարցը պետք է լուծվեր։ Շատ լավ, Լիլիթ, մինչև կխոսենք տնտեսական հետևանքների մասին, համացանցում եւ լրատվամիջոցներում նման դիտարկում եղավ, որ սա ազգայնականների հաղթանակն էր։ Կարող ենք նշել, որ սա իսկապես նացիոնալիստների, ազգայնականների հաղթանակն էր, այս որոշումը հանրակրվեի այս արդյունքը։ Հունիսի 23-ի արդյունքը անակնկալ էր այն առումով, որ տրադիցիոն մամուլը, տրադիցիոն կուսակցությունները նման արդյունք չէին սպասում, եւ այն փաստը, որ նման արդյունք չէին սպասում, եւս մեկ անգամ ցույց է տալիս, որ խզվել է կապը հասարակության լայն շերտերի, հատկապես մեծ քաղաքներից դուրս անապահով շերտերի եւ տրադիցիոն կուսակցությունների միջեւ։ Այսինքն այս արդյունքը ապտակ էր այս թե կառավարությունը, կառավարությունը թե ընդդիմադիր կուսակցությունը, թե մամուլին, որովհետեւ նշեմ, որ կարևոր մամուլի ներկայացուցիչներ երկար ժամանակ նշում էին, թե ինչ վտանգներ կան, եթե Մեծ Բրիտանիան քվեարկի ԵՄ-ից դուրս գալու։ Սա ոչ միայն ազգայնականների հաղթանակն էր, իհարկե ազգայնականները խաղացին այն հակաիմիգրացիոն զգացմունքների վրա, բայց սա նաև ոչ տրադիցիոն ձախակողմյան ուժերի հաղթանակն էր, որոնք վաղուց արդեն խոսում են, որ աշխատավորների իրավունքները չեն պաշտպանվում, որ հարստությունը կուտակվում է Լոնդոնի, Սիթիում, Մանչեսթերում եւ մեծ քաղաքներում, որ բարձր վարձատրվող բանկերների եւ եվրոպական քաղաքական գործիչների էքսկլյուսիվ կլուբն է որոշում, ակումբն է որոշում, թե ինչ օրենքներով պիտի
Հաբրի շարքային բրիտանացին։ Իմ կարծիքով հունիսի 23-ը սա թե իրական խնդիրների եւ թե չափազանցված վախերի կոմբինացիայի արդյունքն է, որտեւ պիտի նաեւ նշեմ, որ այս հաղթանակի հետևում կանգնած է շատ ուժեղ եւ էֆեկտիվ PR արշավը։ Չպետք է թերագնահատել այդ PR արշավի արդյունավետությունը, որովհետև ինչպես երևի տեղյակ եք, թվեր են ներկայացվել, որոնք իրականության չէին համապատասխանում, վիզուալ տեխնոլոգիա օգտագործվում, որոնք դարձյալ չէին համապատասխանում իրականությանը։ Այսինքն միանշանակ անվանել սա ազգայնական ուժերի հաղթանակ սխալ կլինի։ Շատ լավ, Լիլիթ, հետաքրքիր էր մեկնաբանություններն այն մասին, հաշվի առնելով հանրաքվեի տարբերությունը, հա, մեծ քաղաքներում, Լոնդոնում, Շոտլանդիայում, Հյուսիսային Իռլանդիայում, ովքեր հիմնականում կողմ էին Եվրամիության կազմի մեջ մնալու, գնահատականը հետևյալն էր, որ սա գալիս է փաստելու այն մեծ ճեղքը, որն առաջացել է Անգլիայի կենտրոնի եւ արվարձանների միջեւ եղած այդ տարիների ընթացքում եղած հարաբերությունների։ Այս ռեֆերենդումը, որը եւս մեկ անգամ ցույց տվեց այդ ճեղքը ինչպիսի ազդեցություն կունենա Մեծ Բրիտանիայի ներքին քաղաքական հարցերի վրա, եթե հաշվի առնենք նաեւ Քեմերոնի հրաժարականը եւ հետագա քաղաքական զարգացումները։ Պետք է նշեմ, որ հենց այսօր CTE եւ ֆինանսական ոլորտի խոշոր ղեկավարներ հենց այս հարցով հնարկումներ են անցկացրել, նշելով, որ իրականում սա տարիների ընթացքում կուտակված սխալ սոցիալական քաղաքականության արդյունք էր, եւ որ անտեսվել են սոցիալապես անապահով շրջանները, որի պատճառով եւ աչակողմյան ծայրահեղաչակողմյան ուժերը կարողացան բավականին հաջողություններ ունենալ։ Տարիներ շարունակ է նման խնդիրները կուտակվել, եւ հունիսի 23-ի հանրաքվեն պարզապես ջրի երես դուրս բերեց այս բաժանումները։ Սա մեկ կամ երկու օրվա կամ մեկ տարվա ընթացքում լուծվող խնդիրներ չեն, ի վերջո ցանկացած հասարակություն, այդպես նաեւ բրիտանական հասարակությունը նախ պետք է փնտրի արմատները, թե ինչի ամսի հունիսի 23-ի նման արդյունքի ասան։ Ես պետք է նաև մեկ փաստ ավելացնեմ ասածին, դա այն է, որ բնակչության քվեարկողների տարիքային արձագանքը եւս խիստ տարբեր է եղել։ Այսօր շատ տարածված են այն կարծիքը, որ այսպես կոչված տարիքավորները որոշեցին երիտասարդների ապագան, որովհետև տարիքավոր քվեարկողների մեծամասնությունը քվեարկել է ԵՄ-ից դուրս գալու օգտին, իսկ երիտասարդների բացարձակ մեծամասնությունը կողմ է Եվրամիությունում մնալու։ Սա եւս բրիտանական հասարակությունում որոշ առումով ճգնաժամ է առաջացրել, ինքնության ճգնաժամ։ Իհարկե խրախուսողը, որ հենց երիտասարդներն են, որ հիմա նաեւ նախաձեռնում են այս ռեֆերենդումի արդյունքում ԵՄ-ից դուրս գալու դեմ կոնկրետ քայլեր։ Շատ լավ, Լիլիթ, հիմա խոսենք Եվրամիություն Մեծ Բրիտանիա տնտեսական հարաբերությունների մասին։ Այս քվեարկության կներեք, ավելի ճիշտ այս ռեֆերենդումի արդյունքները ինչպիսի ազդեցություն կունենան Մեծ Բրիտանիա Եվրամիություն հետագա տնտեսական հարաբերությունների վրա, ինչպես կանդրադառնա նաև սա տնտեսության վրա հենց Բրիտանիայի ներսում։ Մեր կարճաժամկետ կանխատեսումը այն է, որ 2016 թվականին տնտեսական աճը Մեծ Բրիտանիայում շատ ավելի թույլ կլինի, քան նախկինում էինք կանխատեսում, բայց հատկապես արդյունքները շոշափելի կլինեն 2017 թվականին, երբ ՀՆԱ-ն նախատեսում է, որ կաճի ընդամենը 0.2%-ով։ Սա իհարկե շատ ցավալի փաստ է այն առումով, որ համաշխարհային տնտեսական ճգնաժամից հետո Բրիտանիան այն տնտեսություններից է, որ բավականին արագ կերպով կարողացավ շրջադարձ կատարել եւ տնտեսությունը բավականին լավ վիճակում էր։ Ինչ վերաբերում է Եվրոզոնային կամ Եվրամիության տնտեսությանը,
այստեղ եւս բացասական արձագանքներ դեռ կտեսնենք։ Ներքին պահանջարկը ակնկալվում է, որ թե 16 թվական եւ թե 2017 թվական թուլանա, արդյունքները նույնիսկ շոշափելի կլինեն 2018 թվականին։ Այս ալիքը բացասական միայն Եվրոմիությունով կամ Մեծ Բրիտանիայով չի սահմանափակվում, այն նաև ազդեցություն կունենա ԵՄ-ի հետ առևտուրանող երկրների վրա, ինչպես նաև օրինակ Ռուսաստանի վրա, որովհետև Եվրոմիությունը ամեն դեպքում մնում է Ռուսաստանի ամենակարևոր առևտրային պարտներներից մեկը, եթե ներքին պահանջարկը Եվրոմիությունում ընկնում է, ապա սա ազդեցություն կունենա նաև Ռուսաստանի տնտեսության վրա, որ ինչպես գիտենք, արդեն բավականին վատ վիճակում է նավթի գների անկման եւ պատժամիջոցների պատճառով։ Այսինքն բացասական հետևանքներ դեռ սպասելի են եւ կլինեն։ Բացասական հետևանքները արդյունք են անորոշության։ Շուկաները չեն սիրում անորոշություն եւ ակնհայտ է, որ այն քաղաքական ղեկավարները, ովքեր կարողացան այս հանրաքվեում հաջողության հասնել, իրենք ևս փոքրիկ զարմացած են այս արդյունքներով եւ իրենց վերջին 2 օրվա քայլերը ցույց են տալիս, որ հստակ ծրագիր չունեն, թե ինչպես պետք է Եվրոմիությունից դուրս գան։ Դրան պետք է ավելացնել նաեւ, որ Եվրոմիության հիմնադիր անդամ երկրները ցանկանում են, որպեսզի այսպես կոչված բաժանությունը ինչքան հնարավոր է արագ կատարվի, միևնույն ժամանակ Լիսաբոնյան սահմանադրության համաձայն, ավելի ճիշտ 50-րդ հոդվածի համաձայն, Եվրոմիությունը չի կարող ճնշում գործադրել իր անդամ պետության վրա, որպեսզի այն պաշտոնական բաժանման գործընթացը սկսի, իսկ Մեծ Բրիտանիան կամ այն ղեկավարները, ովքեր հանրաքվեի արշավը հաջողությամբ կարողացան ավարտել, արդեն նշել են, որ արագ եւ շտապ քայլեր չեն ձեռնարկելու։ Սա մեկ խնդիր է եւ սա պրոբլեմատիկ է այն պատճառով, որ միայն ձգում է անորոշությունը, իսկ անորոշություն դա նշանակում է, որ շուկաները կշարունակեն վատ արձագանքել։ Մենք արդեն տեսանք, որ նույնիսկ մեկ օրվա ընթացքում բրիտանական ընկերությունները 150 միլիարդ ֆունտ ստերլինգի կորուստ գրեցին, իսկ համաշխարհային բորսաներում կորուստը հասնում է արդեն 2 տրիլիոն ամերիկյան դոլարի։ Կարծում եմ, որ որոշ առումով որոշակի կայունություն կմտնի շուկաներ, բայց սա շատ խափուսիկ կայունություն է, ամեն ինչ կախված է նրանից, թե Մեծ Բրիտանիան ինչքան արագ ինչ կորոշի, ինչ ժամկետներ կառաջարկի Եվրոմիությանը, այսինքն ինչ որոշակյություն կմտնի շուկաներ, որպեսզի բիզնեսները կարողանան իրենց հաշվարկները ըստ այդմ կառուցել։ Շատ լավ, շնորհակալություն Լիլիթ, եւ վերջին հարցը քաղաքական հարց։ Մեծ Բրիտանիայի ելքը Եվրամիությունից այս նախադեպը ինչ ազդեցություն կունենա արևելյան գործընկերության երկրների եւ այս գործընթացի վրա առհասարակ։ Առաջին իհարկե արդյունքը այն է, որ Եվրոմիության այն երկրները, որտեղ աչակողմյան հակաիմիգրացիոն, հակագլոբալիզացիոն պլատֆորմի վրա ձայներ հավաքող կուսակցությունների վրա ավելի լուրջ ուշադրություն կդարձնեն, սա ահազանգ էր, սա զարթուցիչ էր այն երկրների համար, այն երկրների ղեկավարների համար, որոնք երկար ժամանակ արհամարում էին նման խմորումները ավելի շատ ռեսուրսներ օգտագործել, ավելի լավ բացատրական աշխատանք տանել կամ ավելի լրջորեն մոտենալ թե իմիգրացիոն հարցերին, թե հարուստության բաժանման, թե աշխատավարձերի մեծ տարբերության խնդիրներին, որոնք միայն բրիտանական խնդիրներ չեն, այս խնդիրները գոյություն ունեն ԵՄ-ի մյուս երկրներում, այլ երկրներում եւս, բայց միևնույն ժամանակ պետք է նշել, որ Բրիտանիա Եվրոմիության հարաբերությունները միշտ ունեցել են խնդիրներ։ Սա նաև սա պատճառներից մեկը այն է, որ ի տարբերություն օրինակ Գերմանիայի կամ Ֆրանսիայի, որտեղ եվրոպական ինքնությունը շատ ուժեղ է արտահայտված, Մեծ Բրիտանիան ամեն դեպքում երևի պատմական հանգամանքների բերումով իրեն տեսել է երկիր,
որը կարևոր դեր ունի Միացյալ Նահանգների եւ Եվրամիության միջեւ, այսինքն կամուրջ կապող երկիր եւ ոչ թե զուտ եվրոպական արժեքներ գրող երկիր։ Բացի դրանից շատ եվրոպական գործիչներ որոշ առումով գուցե եւ գոհ են նման արդյունքից, որովհետեւ կա եվրոպական ինտեգրման, ավելի սերտ ինտեգրման ծրագիր, որտեղ Միացյալ Թագավորությունը միշտ չէ, որ աջակից է եղել նման սերտ ինտեգրմանը։ Կարճամկետում կարծում եմ, որ ավելի լուրջ ուշադրություն կդարձվի այն խնդիրների վրա, որոնք ուժեղացնում են աջակողմյան կուսակցություններին, էմիգրացիան, ինչպես ասացի, հարստության բաշխումը եւ այլն, բայց նաև ուշադրություն կդարձվի այն արժեքների վրա, որոնց վրա ի վերջո հիմնվել է այս միությունը։ Ինչ վերաբերվում է հարևան երկրներին, նախ ասեմ, որ արդեն Եվրոմիությունը բավական դանդաղեցրել էր իր ընդլայնումը, ինձ թվում է այս քաղաքականությունը կտարվի, ավելի խիստ ուշադրություն կդարձվի այնպիսի երկրների վրա, ինչպեսին օրինակ Հունգարիան է, որտեղ բավական երկար ժամանակ իշխող կուսակցությունը ժամանակ առ ժամանակ ոտնահարում կարևոր եվրոպական արժեքներ։ Իհարկե պետք է ընդունել, որ սա ճգնաժամ է, բայց ինձ թվում է այս ճգնաժամից Եվրամիությունը շատ ավելի ուժեղ դուրս կգա, իսկ ուժեղ Եվրամիությունը շատ բավականին դրական դեր կունենա նաև արևելյան համագործակցության երկրների համար։ Շատ լավ, շնորհակալ եմ Լիլիթ, շնորհակալություն մեկնաբանությունների համար, շնորհակալություն նաև ձեզ, շարունակեք հետևել Civilnet-ին։